Մկրտչյան Ֆայինան Հունգարիայում է ծնվել ու մեծացել, հայոց բանակի մասին շատ է լսել, երբ տեղեկացել է, որ հնարավոր է մի քանի օրով ճամբարային ծրագրի շրջանակում իրեն հայրենիքի զինվոր զգալ, ամառային արձակուրդի օրերը չի ափսոսել ու որոշել է անպայման մասնակցել ծրագրին։ Ճամբարային ծրագրերին մասնակցել եմ, բայց բնականաբար պիտի տարբերվեր ռազմականը։ Սկզբանե ծանոթի եւ զուտ տեսնելու ծանոթանալու համար պես հնարությունն ձեռվեց։ Հայրենասիրական դաստիարակություն ճամբարում ստացել է 350 մասնակից։ Երեկոյան ժամերին ամեն օր նաև կրակել են սովորել։ Երևանի հրաձգարանում լավագույն 25-ն են։ 25 մետրից յուրաքանչյուրին տրվում է 10 կրակոցի հնարավորություն։ Արդյունքները մասնագետներին զարմացնում են։ Շատերը 90-ից ավելի միավորներ են հավաքում։ Աղջիկները կրակային պատրաստությամբ տղաներին չեն զիջում։ Հեսա վերջում գտնակ աղջիկերքը մեծամասնությունը ավելի լավ ցուցանիշներ են տալիս, քան ասիկ տղաները։ Մենք այսօր ինչը որ տեսանք, ոնց կրակեցին, դա երեխաների պարապմունքի 5-օրյա արդյունք է։ Դուք պատկերացրեք, այդ պարապմունքները տևական լինի, տարիներով պարապեն։ Լավագույն հրաձիգների երյակում է նաև Միլենան Ռուսաստանից։ Պատվոգրեր ու շնորհակալագրեր են ստանում բոլորը։ Նման ճամբար առաջին անգամ է կազմակերպվում։ Արդյունքներից ոգևորված կազմակերպիչները մտադիր են այն ավանդական դարձնել։ Սպարտակ Գրիշյան, Նարեկ Եղիազարյան, ժամալրատվական։